Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտում տևական ժամանակ արտադրանքից ավելի անկում է արձանագրվում։ Նախորդ 3 տարում ոլորտն ընդհանուր արդյունաբերության աճի վրա բացասաբար է ազդել։ Այս տարի էլ հունվար-ապրիլին 7.2% անկում է գրանցվել։ Թողարկման ծավալը կազմել է մոտ 141.5 միլիարդ դրամ։ Խնդիրը պայմանավորված է սոտքի և թեղուտի հանքերով։ 22 թվականի վերջ արդեն սոտքի չաշխատելը նպաստեց տվյալների այսպես ասած բացասական դինամիկա գրանցելուն, եւ այդ չաշխատելը դուք լավ գիտեք կապված էր, որ բացահանքում այլևս աշխատանքներ չպետք է տեղի ունենային, եւ հանքավայրը արդեն պետք է շահագործվի ստորգետնյա եղանակով, եւ մինչեւ այժմ էլ այդ նախապատրաստական աշխատանքները գնում են։ Հովհանես Արությունյանի խոսքով այս տարի արդեն սոտքում կսկսվի ստորգետնյա հանքավայրից շահագործումը, ինչ վերաբերում է թեղուտին, փոխնախարարը նշում է, որ 2023 թվականի հունիսից թեղուտն աշխատում է գրեթե իր ամբողջ ծավալով, իսկ ամենախոշոր ընկերությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը ծավալի աճ է գրանցել։ Որոշ ընկերությունների կարճաժամկետ խնդիրները հանած հիմնարար գործոններ չկան, որոնք խանգարում են ոլորտին, արձանագրում են փորձագետները։ Ներկայում պղնձի 1 տոննայի արժեքը բորսայում արժե շուրջ $10,000, ինչը բավականին բարձր է։ Առաջիկայում, երբ սկսի աշխատել նաև ամուսարը, դա իր ազդեցությունը կունենա ցուցանիշների վրա, ընդգծում են փորձագետները։ Ինչ վերաբերում է ոլորտի կարևորության և դրա դերի նվազմանը տնտեսության մեջ, Նարեկ Կարապետյանը նշում է. Հանքարդյունաբերության դերը առաջին հերթին նվազում է տնտեսության մեջ, նրա հաշվին, որ տնտեսության մնացած ոլորտները ավելի արագ են աճում։ Իհարկե հանքարդյունաբերություն նվազող է, բայց միայն իր նվազման հաշվին չի, որ տեղի ունեն դերի նվազում, այլ վերջին հատկապես 2 տարում բավականին բարձր աճի տեմպերի հաշվին, ծառայություններում, ուրեմն շինարարությունում, նաև անցյալ տարի ընդհանուր առմամբ արդյունաբերությունում։ 2024-ի հունվար-ապրիլին հանքարդյունաբերության կշիռն ընդհանուր արդյունաբերության կառուցվածքում կազմել է 14.9%, նախորդ տարվա նույն ժամանակահատվածում այն 28% էր։ 88 ունեցող Գյուլագարակի արվեստի դպրոցը գործում է 1976 թվականից, 88-ի ավերիչ երկրաշարժից հետո դասերն անցկացվել են տնակային պայմաններում, ապա դպրոցը գործել է Գյուլագարակի համայնքապետարանի շենքում։ Այժմ սուբվենցիոն ծրագրով մշակութային կրթօջախի համար նոր շենք է կառուցվել շուրջ 75 միլիոն դրամ արժեքով, որի 45% կառավարության, 55% համայնքի ներդրումն է։ 300 դպրոց և 500 մանկապարտեզ կառուցելու ծրագրով մարզում ակտիվ շարունակվում են նախակրթարանների կառուցման աշխատանքները։ 60 երեխայի համար նախատեսված մանկապարտեզ է կառուցվում Կուրթան բնակավայրում 82 միլիոն դրամ պայմանագրային արժեքով։ Մանկապարտեզի 7 հատվածից բաղկացած նախկին շենքի 4 հատվածն արդեն հիմնանորոգվել է, այժմ ներքին հարդարման աշխատանքներ են կատարվում։ Մանկապարտեզ է կառուցվում նաև Վարդաբլուր բնակավայրում նախատեսված 30 սանի համար։ Այն նաև խաղահրապարակ կունենա, կբարեկարգվի ու կցանկապատվի տարածքը։ Գյուլագարակի բնակավայրերում շինաշխատանքների ընթացքին լորու մարզպետն է հետևել և նշել, որ անորակ որևէ աշխատանք չի ընդունվելու և չի վճարվելու։ Այցելություն կատարեցինք սուբվենցիոն ծրագրով և կառավարության աջակցությամբ ծրագրերով իրականացվող մանկապարտեզներ, մի տեղ բավականին դրական աշխատանքներ իրականացվում, մյուս տեղում կային որոշակի թերություններ, որոնց մասին ես բարձրաձայնեցի, և շինարական կազմակերպության ղեկավարը խոստացավ կարճ ժամանակ հետո թերությունները վերացնի և առավել որակով աշխատանքներ իրականացնի, բնականաբար և մարզպետի աշխատակազմի կողմից անհրաժեշտ վերահսկողություն կլինի, և ես ինքս հետագա այցելությունների ժամանակ կվերահսկեմ, տեսնեմ նշված թերությունները վերացված են, թե ոչ։ Հայաստանն առաջին անգամ մասնակցել է Ֆրանսիայում կայացած լավագույն երիտասարդ ոչխարաբույծ մրցույթին։ Ոչխարաբույծների աշխարհի գավաթն արդեն 3-րդ տարին է անցկացվում։ Նպատակը ոչխարաբույծների նոր սերնդի միջև գործակցության ցանց ստեղծելն է ու փոխանակման ծրագրեր իրականացնելն է։ Հայաստանի թիմը ղեկավարել է Ագրարային համալսարանի Սիսիանի մասնաճյուղի կաթի և կաթնամթերքի լաբորատորիայի վարիչ Վերգինե Ավաքյանը, իսկ մրցույթին մասնակցել է Զավեն Զարգարյանը։ 7-օրյա ծրագիր ունեին, որոնցից 5 օրը նախատեսված էր մրցումների համար։ Առաջին օրը խուզի ոչխարների խուզի ընթացքներ, երկրորդ օրվա մրցումներում ներառված էին կճխակների մշակումը, ունեինք էլեկտրական հովիվների մոնտաժում և ապամոնտաժում, կենթանիների առողջական վիճակի գնահատում, էլեկտրական սարքի միջոցով, սկանի միջոցով որոշակի տվյալների ստացում։ 17 երկրի ներկայացուցիչների հետ մրցույթին մասնակցող հայկական պատվիրակությունը ներկա եղել նաև ոչխարի, տավարի մսի և պանրի տեսական ու ցուցադրությանը։ Նախքան մրցույթին մասնակցելը խուզի ու այլ թեմա ներով վարպետության դասեր են անցել Հայաստանի տոհմային ոչխարաբույծների ասոցիացիայում։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $87.46. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 0.3%-ով, կազմելով բարելի դիմաց $84.08. Ոսկու միջազգային գինը նվազել է 0.2%-ով և 1 ունցիայի դիմաց հասել $2,365.03. Բիտքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ իջել է 3%-ով և կազմել մեկ հատի համար $55,323. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հուլիսի 4-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին նաժեցել է 387 դրամ 97 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 419 դրամ 5 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 41 լումա.